Օրերս դերասան Հայկ Հովհաննիսյանը թերթկետեմ լայֆի խոճապ հաղորդման շրջանակներում հյուրընկալվել էր։ Դրա շրջանակներում նրան հարց են հղել իր և Անի Խաչիկյանի հավանական Սիրավե մասին։ Հայկ Հովհաննիսյանն առաջին անգամ մեկնաբանել է տվյալ քննարկումները, նշելով, որ նորմալ է, որ նման ասեկոսներ են պատտվում։ Ըստ Հայկի, դա տեղի ունեցել մի քանի խոլովակի պատճառով։ Երբ սերիալը լինի եթերում, կրկին համեմատաբար կլինեմ նման քննարկումների կիզակետում։ Ես եւ Անի սովորական ջերմ աշխատանքային հետաքրքիր հարաբերություններ ունենք, որ ասեմ, ինչ որ արտասովոր բան էլ չկա։ Անին հրաշալի դերասանուհի եւ տաղանդավոր աղջիկ է, այդքանը ասել է Հայկը։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։